ծանրակրանքի ակտ էր հայ ժողովրդի հանդեպ։ Ծաղրեցին հայ ժողովրդին։ Վիրավորանք, խարան, ինչ ասեմ, գնացել էր ինչ աներ, որ խնդրեր, որ իրան թույլ տան իշխանությունը պահի։ Խայտառակ եղանք էլի։ Նույն հիշում եք Սերժ Սարգսյանը, որ գնում էր ոնց էին ընդունում։ Նույն վիճակում ընկել է Նիկոլը։ Հիմա բայց ո՞վ է մեղավոր։ Քանի տարի է ասում ենք այդ սոցիալ մշակութային տարածությունները մեր ընտանիքը չի, մեր ընտանիքի անդամները չեն, դրանք թշնամի են։ Մի գնացեք։ Գնացել էր վիզա ծռել այնտեղ, որ իշխանությունը պահի։ Եվ ստացավ կանաչ լույս, թե ոչ։ Ախր ինչ լույս էլ որ ստանա, կանաչ էլ ստանա, փայլփլում դեղին էլ ստանա, ոսկեզօծ էլ ստանա, պիտի հասկանա, չէ, որ տարածաշրջանում Ռուսաստանի Դաշնությունը այն թափն ու ծավալով ներգրաված չի, ոնց որ առաջ։